Ես նախ եւ առաջ ուզում եմ հասկանալ, մենք այստեղ ինչ ենք քննարկում, ծխել թե չծխել, թե օրինագիծ ենք քննարկում, տպավորությունը այնպեսին է, որ մենք դասախոսություններ ենք կարդում, որ ծխելը վնասակար է, կա ինչ-որ մեկը, որ չգիտի, որ ծխելը վնասակար է, սա ազգային ժողով է, թե ստատուսներ ենք մենք այստեղ գրում ու բոլորին համոզում ենք։ Տիկին Տիգրանյան, երբ որ ասում եք, որ բովանդակային չեն քննարկում նրանք, ովքեր որ դեմ են օրինագծին, ուզում եմ բովանդակություն օրենքի հետ գտնեմ նաև ձեր ելույթում, այսինքն այստեղ եթե ես բովանդակային մի հատ խոսք լսեցի, որը որ օրենքին էր վերաբերում, Գուրգեն Եղիազարյանն էր, կներեք ես այսօր մաքսիմալ անկեղծ եմ լինելու, հիմա ամբողջ խնդիրը այն է, որ բոլորս էլ գիտենք, որ ծխել չի կարելի եւ դրա հետ պետք է պայքարել։ Ես բազմիցս խոսել եմ այն մասին, որ այս օրինագիծը կլիներ իդեալական, եթե այն արգելեր հանրային սննդի օբյեկտներում ծխելը, փակ տարածքներում ծխելը արգելեր, ինձանից շատ թող ոչ մեկ ծխախոտի ծուխը տանել չկարողանա, բայց սա ազգային ժողով է, որտեղ մենք բերված օրենքի դրական եւ բացասական կողմերն ենք քննարկում։ Հիմա անդրադառնամ բովանդակությանը։ Տիկին Նանուշյան, այսօր ձեր խոսքում նշեցիք, որ դուք սերտորեն համագործակցել եք պատգամավորների հետ։ Ուզում եմ հասկանալ մի քանի տասնյակ առաջարկություններից ո՞ր մեկն եք քննարկել, ընդունել եւ ո՞ր պատգամավորինը։ Մեկը ես բովանդակային հիմա։ Առաջին իսկ օրվանից նշում եմ, որ այս կետը հոդվածի ծխախոտ հիշեցնող ցանկացած արտադրատեսակ, արտադրությունը, ներմուծումը եւ արտահանումը արգելվում է։ Ու խնդրեցի, որպեսզի սա հանվի, բազմաթիվ քննարկումներ են եղել, մնացել է, ոչ մի պատգամավորի առաջարկություն հաշվի չի առնվել եւ դուք բերել եք շատ ավելի խստացված պայմաններով, այսինքն մենք էստեղ խոսում ենք, այդ դեպքում ես խնդրում եմ դուք անպայման այդ բովանդակային կամ պատգամավորների առաջարկությունների մասին ձեր վերջնական եզրափակիչ ելույթում դրանք անդրադառնաք հուսով։ Հիմա ամենակարևոր հարցը, որին զայրացնում է շատ և որի մանիպուլյացիան գալիս է հենց ձեր կողմից, եթե այսուհետև ես մեկ անգամ էլ, եւ նաեւ այդ մասին նշեց Տիկին Տիգրանյանը, որևիցե ակնարկ կլսեմ այս օրենքը քննարկող, քննադատող պատգամավորի մասին, որ նա ֆինանսավորվում է Ֆիլիպ Մորիսի կողմից, բոլորդ կկանչվեք պատասխանատվության զրպարտության համար, որովհետև մենք էստեղ ծխել եւ չծխելը չենք քննարկում, բոլորս գիտենք, որ ծխելը վնասակար է եւ այն պետք է իսպառ վերացնել բոլորի կյանքից, բայց դա չի նշանակում, որ օրենքը անթերի է։ Սերտ համագործակցություն մեր կոնկրետ հանձնաժողովի եւ նախարարության հետ եղել է, այո, բուժ սպասարկման մասին օրենքը 45 հոդվածեր 110 առաջարկություն է եղել, մեծ մասը ընդունվել է, օրենքը մոտեցվել է կատարելությանը, սերտ համագործակցությունը պատգամավորների հետ դա է, եւ պատգամավորները միշտ չի, որ ձեզ քննադատում են։ Հիմա, քանի որ ընթացքում բովանդակություններից շատ կխոսեն եւ վստահ եմ, որ կլինեն պատգամավորներ, որոնք ի վերջո կսկսեն օրենքը քննարկել, այլ ոչ թե ծխել չծխելը, մենք բոլորս գիտենք։ Հա, ուզում էի հարցնել, ձեր բարձրացնեն նրանք, ովքեր որ ֆինանսավորվում են Ֆիլիպ Մորիսի կողմից, եթե դեմ են խոսում, չի կարելի այդպիսի բաներ անել, եւ սա առաջին դեպքը չի ու միակ դեպքը չի ձեր կողմից։ Եվ քանի որ ունեմ 40 վայրկյան ժամանակ, սիրով կանդրադառնամ ձեր երեկվա գրառմանը։ Ում էիք մեղադրում ինչ որ շահերի մեջ միավոր վարակակիրների թեման բարձրացնելու համար մեզ, կխնդրեմ նշեք մեր շահը որն էր այդտեղ։ Ում էիք մեղադրում լավ գործերով չփիառվելու կամ չգիտեմ ինչի մեջ մեզ։ Մեզ ում էիք հարցնում, օրինագիծ բերել եք, միավոր վարակագրի հետ շփվել եք, այո, շատ բաներ են կարել, չի կարելի այդպես, ու խնդրում եմ ձեր ենթականերին անպայման նկատողություն տվեք նրա համար, որ ազգային ժողովի պատգամավորին իր լիազորության շրջանակներում, այսինքն պատգամավորի գործունեության երաշխիքների մասին օրենքով, ազգային ժողովի կանոնադրություն, ՀՀ սահմանադրական օրենքով իրեն լիազորված հարցումներ անելու, թեմաների քննարկումներ իրականացնելու համար ծաղրել հանրային, ես կարծում եմ նրանք ոչ թե դրվատանքի, այլ պիտի անպայման նկատողության, խիստ նկատողության արժանանան, որովհետև հաջորդ անգամ շատ համաչափ է լինելու իմ հարվածը։ Ինչ վերաբերում է օրինագծին, կարծում եմ ասելու ոչ մի բան չկա, ծխելու դեմ պետք է պայքարել, պետք է բերել լավ օրենք, ինձ վերաբերմունքը արդեն պարզ է, անկախ նրանից, թե սա ինչ հետևանքներ կունենա ինձ վրա, բայց փոխեք ձեր աշխատելու ոճը։ Շնորհակալություն։